Դուք նշեցիք, որ ՄԻՊ-ին եք դիմել, որպեսզի այստեղ ներկայացուցիչ ուղարկեն, արձագանք եղել է, թե ոչ։ Շատ լավ, ես նոր ՄԻՊ-ի թեժգիծ էի զանգահարել, հասկանալու համար արդյոք այս հարցը մարդու իրավունքների պաշտպանի հետաքրքրությանը չի արժանացել եւ ինչ գործընթաց է սկսվել այս հարցի վերաբերյալ։ Ինձ պատասխանեցին, որ նրանց ուսումնասիրության ուշադրության կենտրոնում է գտնվում այս հարցը, սակայն դեռ որևէ գրավոր ընթացակարգով պետական մարմինների հետ որևէ գործընթաց չի իրականացվում, բայց եւ ասացին, որ մենք կարող ենք գրավոր դիմել իրենց, որպեսզի իրենք ընթացք տան գործին։ Մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքում նշվում է, որ մեր բանավոր հայտարարությունը նույնպես կարող է դիմում հանդիսանալ, այսինքն պաշտպանի ներկայացուցիչը կարող է իմ բանավոր դիմումը գրավոր ձևակերպել, հա, եւ հարցը քննել, այսինքն ես հիմա դիմում եմ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակին, որպեսզի իրենք այս հարցը իրենց ուշադրության կենտրոնում պահեն եւ պաշտպանեն մեր իրավունքները, քանի որ այդ որոշմամբ խախտվելու են մեր համայնքի բնակիչների իրավունքները։ Այսքան։